Երբ որ վերջին անգամ ես խոսեցի եկեղեցու պատմության մասին, ես խոսեցի այն մասին, որ գործ առաքելությունը ըստ էության եկեղեցու պատմության։ Պրակտիկորեն մենք այնտեղ տեսնում ենք առաքյալների Քրիստոսի համբարձվելուց հետո իրենց տիրոջ հրահանգը կատարելու ամբողջ պատմությունը։ Եվ փորձենք հասկանալ, թե Աստված, որ իր որդին աշխարհ ուղարկեց, մեղքի պատարակ եղավ Տեր Հիսուս Քրիստոսը, մեռելներից հարություն առավ և համբարձվեց, որից հետո աշակերտներին Սուրբ Հոգով մկրտեց ու պատգամներ տվեց նրանց, որ գնան և բոլոր աշխարհը ավետարանը քարոզեն, մենք տեսնում ենք առաքյալների գործնեության երկու մեծ ոլորտ։ Գործ առաքելոցից մենք իմանում ենք պրակտիկ ավետարանչության եկեղեցու գործը, միաժամանակ թղթերից մենք իմանում ենք, որ ներեկեղեցական և առհասարակ մարգարեական ապագային վերաբերող շատ ու շատ բաների մասին են առաքյալները գրել։ Աստված մի առիթով ասել են, որ մարդկությանը երեք բան է շնորհել։ Առաջինը իր որդին է, երկրորդը Սուրբ Հոգին և երրորդը ավետարանը, Աստվածաշունչ։ Եվ մենք կարդում ենք, որ Հովհաննեսն ասում է, Հիսուսը ուրիշ այլ շատ նշաններ արավ իր աշակերտների առաջին, որ չեն գրված այս գրքումը, բայց սրան գրվեցան, որ հավատարք թե Հիսուսն է Քրիստոսը, Աստծո որդին, եւ որ հավատալով կյանք ունենանք նրա անունով։ Իսկ Ղուկաս ավետարանիչը իր ավետարանը սկսում է հետևյալ խոսքերով. «Որովհետև շատերը ձեռնարկեցին մեր մեջ հաստատված բաների պատմությունը վերստին կարգել, ինչպես մեզ ավանդեցին սկզբիցն ականատես և խոսքին սպասավոր լինողները, ես էլ, որ սկզբիցը բոլոր բաներին ճշմարտությունով հետևեցի, կամեցա կարգավ գրել քեզ, ով պատվականը Թեոֆիլը»։ Ավետարաններ գրելու մի շքերթ էր սկսվել առաջի դարում, և ով գետ մեկ անգամ Հիսուս Քրիստոսի հետ շփում էր ունեցել, կամ էլ չէր ունեցել, ինչ որ մեկից էր լսել, իրենց իրավունք էին վերապահել ավետարաններ գրելու։ Եվ Ղուկասն ասում է, որ շատերն են ձեռնարկել այդ գործը։ Սակայն մենք Նոր Գտակարանի մեջ ընդամենը 4 ավետարանների մասին ենք տեղյակում։ Նշանակում է, 4 ավետարանը այնքան էլ շատ չի, և Ղուկասը ի նկատի չունի ոչ Մաթեոսին, ոչ Մարկոսին և ոչ էլ Հովհաննեսին։ Բնականաբար դեռ Հովհաննեսի ավետարանը կգրվեր ավելի ուշ։ Ղուկասի ավետարանը գրելու ժամանակ արդեն իսկ շատերը ձեռնարկած են եղել ավետարաններ գրելու։ Ղուկասի հատուկ ավետարանը գրելու նպատակը կայանում է սրանում, որպեսզի ինքը այն ամենին, որոնց ինքը ճշմարտության հետևել է, մաքուր և անաղար ձևով շարադրի և հանրությանը ներկայացնի այն ամենը, ինչը որ անհրաժեշտ է մարդկությանը Հիսուս Քրիստոսի մասին իմանալ։ Եվ երբ որ գործ կառաքելոցն են կարդում Ղուկասի, որովհետև ինքն է գրել գործ կառաքելոցը, մենք այնտեղ էլ կարդում ենք, որ նույն անձնավորությանը ուղղած լինելով խոսքը, Թեոֆիլեսը, որի պատվերով էլ ինքը գրել է ավետարանը և գործ կառաքելոցը, ինքն ասում է հետևյալ խոսքերը. «Առաջին պատմությունը արի ով Թեոֆիլե, ամեն բանի համար, որ Հիսուսը սկսեց անել և սովորեցնել»։ Ուրեմն առաջին պատմությունը դա որն էր? Ղուկասի ավետարանը։ Այնտեղ ինքը գրել է ինչի մասին? Հիսուսը արել է և սովորեցրել է։ Այժմ ինքը գրում է եկեղեցու պատմությունը, առաքյալների գործնությունը, որոնք ճշմարիտ Աստծուն երկրպագել ցանկացողների համար պետք է լինեն օրինաչափություններ, չափորոշիչներ և դրանցով պետք է առաջնանք։ Եվ ես անցած անգամ խոսելիս եկեղեցու պատմության մասին ներկայացրի, որ դեռևս առաջին դարից սկսած, Պենտեկոստեից սկսած առնվազն, հակառակորդը Սատանան Քրիստոսի ավետարանը և առհասարակ Աստվածպաշտության ողջ ընթացքը փորձում էր անընդհատ շեղել կամ կեղծել կամ աղավաղել և քրիստոնեությունը կրոնի վերածել։ Եվ մենք ունենք այդպիսի առանձին հաղորդում Աստվածաշնչի բացահայտումները խորագրի տակ, կրոնի բացիլները, որոնք բացահայտված են գործ կառաքելոցում։
Եթե պրակտիկորեն գործ կարակելություն, մենք այդ պատմություններին ենք տեղյակ լինում, ինչպես է Պողոս առաքյալը պայքարում Փարիսեցիների, օրինականների, դպիրների, ինչպես որ ժամանակին Հիսուսն էր, չէ՞, պայքարում նաև, ինքն էր անհաշտ, այդպես ասած, պայքարում, եթե մենք այդքանն ենք մենք տեսնում, ապա միանշանակ մենք այնտեղ արդեն տեսնում ենք, որ այդ կրոնի ծագման էլեմենտները, բացիլները արդեն իհայտ են եկել։ Այսօր ես ուզում եմ, որպեսզի մենք շարունակենք այս թեման և կրոնի բացիլները բացահայտենք թղթերում։ Եվ թող Աստված մեզ օգնական լինի, որ կարողանանք ողջ նյութը ձեզ ներկայացնել։ Եվ մենք ընդհանուր պատկերացում կկազմենք, թե ինչպես է Սատանան քրիստոնեությունը կրոն դարձնելու, ինչպես է պայքարում Քրիստոսի եկեղեցուտը։ Եվ հակառակորդի դեմ ինչպես է Աստված կանգնեցնում իր առաքյալներին և ինչպիսի հակահարվածներ է նա ստանում։ Բայց միայն նշանակ պետք է ասեմ, որ Քրիստոսի անաղարտ եկեղեցին, նրանք ովքեր որ տիրոջն են, ինչպես Տերն ասել էր իմ ոչաները իմ ձայնը կլսեն, նրանցից ոչ մեկին էլ չարը չի կարողացել իր կողմը քաշել։ Իսկ նրանք էլ ովքեր որ կայթակղվել են, շեղվել են, գնացել են, դա լրիվ այլ պատմություն է, բայց գրված է մեր համար օրինակ լինելու, որպեսզի մենք նույն ճանապարհներին չհետևենք։ Եվ այսպես ես ուզում եմ, որպեսի թղթերից առաջին համարը, որ պիտի լսենք, Գաղատացից առաջի գլխի 6-9 համարները լսենք սկզբում։ Սա բանալի կհանդիսանա ամբողջ թղթերի մեջ կրոնի բացիլների բացահայտմանը անդրադառնալիս։ Գաղատացից առաջի գլուխ 6-9 զարմանում է, որ այսպես շուտով փոփոխվում եք ձեզ Քրիստոսի շնորհքի մեջ կանչողից դեպի ուրիշ ավետարան, որ ուրիշը չկա, միայն թե կան ոմանք, որ ձեզ խրովեցնում են և կամենում են Քրիստոսի ավետարանը հոխել։ Բայց եթե մենք էլ կամ երկնքիցը մի հրեշտակ ավետարան է ձեզ, նրանից ուրիշ, քան թե որ մենք ավետարանեցինք ձեզ, նզոված լինի։ Մենք տեսնում ենք Պողոս առաքյալի անհանգստությունը Գաղատիայի եկեղեցում, և սա կարելի է բնաբան համարել բոլոր թղթերի մեջ, եթե մենք թղթերը ընթերցում ենք հիմա այս կտրվածքով, որ բացահայտենք, թե առաքյալները ինչի դեմ են պայքարում, առաքյալները ինչ օտար ուսմունքներ են տեսնում և չարի ինչպիսի գրոհներ են տեսնում եկեղեցում և ինչպես են դրա դեմ դիմագրավում, այս համարները բնաբան են։ Երբեք առաջի դարում Սատանան Աստծո գոյության և անգամ Քրիստոսի աշխարհ գալու հարցը չի վիճարկել։ Մենք նկատում ենք դա, մենք տեսնում ենք դա։ Դրան հակառակ նա իր մեկնաբանություններով է ներկայացնում հասարակությանը, հայտնվում են մարդիկ, աղանդավորներ, հերձվածողներ, հեղինակավոր երբեմնի անձեր, որոնք ընկել են ճշմարտությունից, և դրանց Սատանան օգտագործելով ամենատարբեր վարդապետություններով Աստվածպաշտության և Քրիստոսի անձի և նրա վարդապետության վերաբերյալ ամենատարբեր ուսմունքներն է տարածել։ Եվ դա ողջ առաջի դարում արդեն կար։ Առնվազն, երբ որ մենք թղթերը ընթերցում ենք, գոնե 30 տարվա այդ եկեղեցու, այն որ մենք անաղարտ, մեկ շունչ, մեկ հոգի, այդպիսի եկեղեցի ենք պատկերացնում, ցավոք սրտի, եթե ավելի խորն ու ուշադիր ուսումնասիրենք, մենք կտեսնենք, որ դա կարճ է քաշել։ Առաքյալն ասում է, զարմանում եմ, որ այսպես շուտով փոփոխվում եք ձեզ Քրիստոսի շնորհքի մեջ կանչողից դեպի ուրիշ ավետարան, որ ուրիշը չկա, միայն թե կան ոմանք, որ ձեզ խրովեցնում են և կամենում են Քրիստոսի ավետարանը։ Սիրելիներ, մենք այստեղ լսում ենք, որ առաքյալը անհանգստացած է, որ Գաղատիայում այն ավետարանը, որ ինքն էր քարոզել, այդ ավետարանը Գաղատիայի եկեղեցին մերժել էր և ուրիշ էր ընդունել, ուրիշ ավետարան էր ընդունել։ Եվ առաքյալն ասում է, ուրիշ ավետարան չկա։ Այն ավետարանը, որ ինքն էր քարոզել, ասում է, այդ ավետարանը ձեզ Քրիստոսի շնորհքի մեջ է քաշել։ Բայց հիմա հայտնվել են մարդիկ, որոնք խրովեցնում են և կամենում են Քրիստոսի ավետարանը փոխել։ Եվ անմիջապես Պողոս առաքյալն ավելացնում է, բայց եթե մենք էլ կամ երկնքից մի հրեշտակ, որը կարող է անել, ունի նշանակում է, հրեշտակը կարող է իջնել
Եվ որոշակի փոփոխության ենթարկել Աստված պաշտության եկեղեցու ներքինքը։ Ուրիշը կարոզի, քան թե մենք ավետարանեցինք ձեզ, նզովված լինի։ Անցնենք Հռոմեացի թղթին, եւ Հռոմեացի թղթի մեջ մեզ համար բացահայտենք ընթացքը, որ հակառակորդը եկեղեցներում փորձում էր տարածել եւ հաստատել իր կարգերը։ Հռոմեացի առաջի գլխի 18-ից 22-րդ խոսքում կարդում ենք, որ Պողոս Առաքյալն ասում է. Որովհետև ես Քրիստոսի ավետարանը ամոթ չեմ համարում, որովհետև Աստծո զորությունն է փրկելու համար, 16-րդ խոսքից կարդացի, փրկելու համար հրեային և հետո հույնին, որովհետև Աստծո արդարությունը նրանով հայտնվում է հավատքից, հավատքի մեջ, ինչպես գրված է, թե արդարը հավատքից կապվի, որովհետև Աստծո բարգությունը երկնքից հայտնվում է մարդկանց ամեն անբաշխության, անիրավության վրա, որ ճշմարտությունը անիրավությունով բռնում է։ Եվ այսպես Պողոս Առաքյալը հիշատակում է, որ մարդիկ կան, որ ճշմարտությունը անիրավությամբ են բռնում։ Արդեն իսկ իր ժամանակում դա պարզ բացեիբաց երևում է, մարդիկ, որ ճշմարտությունը անիրավությունով են բռնում, որովհետև Աստծո գիտելիքը հայտնի է նրանցում, որ Աստված հայտնի է նրանց, որովհետև նրա աներևույթ բաները աշխարհի սկզբից ստեղծվածներով իմացվելով տեսնվում են, որ է նրա մշտընջենավոր զորությունը եւ աստվածությունը, այնպես որ անպատասխան մնա, որովհետև Աստծուն ճանաչելով նրան Աստծոպես չփառավորեցին կամ շնորհակալ չեղան, այլ իրանց մտածմունքներում ունայնացան եւ նրանց անմիջ սրտերը խավարեցին, ասելով, թե իմաստուն են, հիմարացին։ Ուրեմն Աստծուն ճանաչող մարդիկ են եղել, ընկել են իրենց դիրքից, իրենք իրենց իմաստունի տեղ են դրել, եւ արդյունքը եղել է նա, որ կենթանի Աստծուն մերժելով սկսել են երկրպագել կենթանիներ, թռչուններ եւ այլ եւ այլն, եւ շարունակությունը չեմ ընդերցում, դուք արդեն դա կարդացել եք, գիտեք։ Ուրեմն դրանք արդեն կան, որ մի ժամանակ մարդիկ լվացվել են, մաքրվել, սրբվել են, ճիշտ Աստծո շնորհքի մեջ են եղել, Աստուն ճանաչելով Աստծո ուզած ձևով նրան չեն փառավորել, այլ իրենց մտքերով ունայնացել են եւ իրենք հորինել են երկրպագության տարբեր եղանակներ, որով Աստծո բարգությունն են բորբոքել, եւ Աստված մատնել է իրանց սրտի ցանկությունը։ Եվ դա շատ վտանգավոր է, երբ որ մարդը իր մարդկային սրտի եւ մտքի զգացողություններից առաջնորդված մտածում է, որ դա Աստուն հաճելի է, առանց Աստծո խոսքի մեջ փնտրելու Աստծուց կարգված երկրպագության ընթացքը, հորինում է իր համար տարբեր երկրպագության կան։ Մի դեպքում միասրտից մղված, մի դեպքում չարը կարող է իրան օգտագործել, եւ այս անձնավորությունը քրիստոնեությունը կվերացի կրոնի, իսկ կրոնը, ինչպես ասել ենք, դատապարտելի է։ Երրորդ գլխի 21-րդ խոսքից մենք կարդում ենք. Բայց առանց օրենքի Աստծո արդարությունը հայտնված է օրենքից եւ մարգարեներից վկայված լինելով։ Այսինքն Աստծո արդարությունը, որ Հիսուս Քրիստոսի հավատքիցն է, այն ամենի համար եւ ամենի վրա, որ հավատում են, որովհետեւ խտրություն չկա։ Ամբողջ Հռոմեացի թուղթը արդարության եւ հավատքի մասին է։ Ուրեմն եթե ուշադին ընթերցեք ողջ Հռոմեացի թուղթը, դուք կտեսնեք, որ Պողոս Առաքյալը մի խնդիր է արտարծում, որը մարդկությանը հուզում է, մարդկությանը հետաքրում է։ Նա Հռոմի մեջ եկեղեցում տեղի ունեցող վարդապետական շեղումներ եւ այլ եւ այլ ամենատարբեր բաներին տեղյակ լինելով հանդերձ է, որ գրում այս թուղթը, որը շատերի 5-րդ ավետարանն են համարում։ Եվ ահա, ինչպես որ նախկինում գործ կարակելություն թլպատվածները շրջում էին Պողոսի ավետարանչության հետքերով, եւ ամենուր ասում էին, որ Պողոսը կիսատա քարոզում ձեզ, պետք է նաեւ թլպատվեք, որ փրկվեք, սրանք հռոմել էին հասել։ Հռոմել էին հասել, եւ փարիսեցիները ողջ եռանդով մեկ աշխարհով մեկ թլպատության, վարդապետության գաղափարը ամեն եկեղեցներում տարածել էին։ Եվ Պողոսը դրա դեմ գրում է, որ մարդը, եթե ուզում է արդարանալ Աստծո առաջին, ապա պետք է Հիսուս Քրիստոսի շնորհքով արդարանա։ Հիսուս Քրիստոսի խաչի վրա կատարածին ընդամենը հավատալով, ինքը կարող է արդարանալ։ Եվ այստեղ Առաքյալը ասում է. առանց օրենքի, ուրեմն արդարությունը, մարդը կարող է Աստծո առաջ արդար հայտարարվի,
Միայն այն դեպքում, երբ որ հավատում է Աստծո կողմից իրեն արդարացրած լինելուն այն գործին, որ խաչի վրա կապանում։ Գրված է, արդարը հավատքից կապվում։ Պողոս Առաքյալը սա հատուկ կերպով է շեշտում, որպեսզի ոչ մեկը հանկարծ չփորձի որևէ մեկին համոզել, որ Աստված մարդուց արդարանալու համար պահանջում է ինչ-որ բան անել։ Եվ սա է այն գործը, որ Աստված ուզում է, որ մենք անենք, այն հավատքը, որ մենք պիտի ցուցաբերենք առ Հիսուս Քրիստոս։ Արդ մենք հավատքով արդարացած լինելով Աստծո հետ խաղաղություն ունենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռով, որով ընդունեցինք հավատքով այս շնորհքի մեջ մտնելն է, որ նրանում կանգնած ենք և պարծենում ենք Աստծո հարքի հույսովը։ Առաքյալն ասում է, որ եթե ես իմ հին ադամական բնությունից, իմ ապականված մեղավոր բնությունից, որը տանում էր դեպի դժող, ազատագրվել էի ուզում, որի ձեռքին ես գերի էի, իմ մարմնի, իմ շնչի, իմ հին բնության ձեռքը ես գերի էի, եթե դրանցից ուզում եմ ազատագրվել, և ես հավատքով եմ տեսնում այդ ամենը, իմ հին մարդը, իմ մեղքի մահվան օրենքը կրող մարմինը խաչի վրա Հիսուս Քրիստոսի հետ մեռած, որտեղ գրված է, նա որ մեռնում է մեղքին, մեկ անգամ է մեռնում, արդարացված է այլևս մեղքից։ Եթե մարդը այս հավատքով է ինքը ընդունել Քրիստոսին, ինքը Քրիստոսի շնորհքի մեջ է։ Հենց սա է Քրիստոսի շնորհքը, որ քեզանից, ինձանից միայն հավատք է պահանջում։ Այդ հավատքը սա է, 100%-անոց հին մարդու ոչնչացում, 100%-անոց նոր մարդու ծնունդ իր մեջ։ Ուրեմն մեր մեջ, մարմնի մեջ, մեր էության մեջ բարի բան չէր մնալ։ Եվ Աստված ինքը մեզ իր որդին շնորելով, ինչպես սկզբում կարդացինք, որ սա գրվեց, որպեսի հավատակ, որ Հիսուս Քրիստոսն է Աստծո որդին, և նրան հավատալով հավիտենական կյանք։ Այս հավատքով, եթե մենք արդարացած ենք, խաղաղություն ունենք, մենք հավատքով խաղաղություն ունենք Աստծո հետ, և Աստված այլևս մեր վրա բարկացած չէ, որովհետև նա, որ մեռնում է, արդարացած է մեղքից, և եթե Քրիստոսի հետ մեռանք, հավատում ենք, որ նրա հետ է կապրենք։ Գիտենալով, որ Քրիստոսը մեռելների միջից հարություն առած լինելով, այլևս չէ մեռնում, և մահը նրա վրա այլևս չի դիրում։ Վարդապետական այս կարևոր անկյունաքարերը, երբ որ մենք Ռոմեացիս թղթից լսում ենք, 12-րդ գլխի առաջին խոսքը վերջակետ է դնում իմ հավատքով արդարացած լինելու, Քրիստոսի շնորհքի մեջ տեղափոխված լինելու փաստի առումով։ Արդ առաջում եմ ձեզ եղբայր Աստծո ողորմությունով, որ ձեր մարմինները ներկայացնեք կենդանի, սուրբ և Աստծո ընդունելի պատարագ, որը ձեր բանավոր պաշտում։ Եվ այս ամենը մեր համար կատարված փաստեր է։ Հիմա ցանկացած ավետարան, որը այս ամենից դուրս կհնչի, Առաքյալը ասում է, որ դա ուրիշ ավետարան։ Եթե որևէ մեկը կգա և մարդու արդարացման, մարդու փրկվելու համար ուրիշ մի ավետարան կքարոզի, Առաքյալն ասում է, նզովյալ դինա։ Եվ անգամ ասում է, եթե մենք էլ գանք ուրիշը կարոզենք, նզովյալ դինա։ Մարդու երկրպագությունը Աստծո առաջ կարող է միայն հաճո լինել այն դեպքում, երբ որ անձնավորությունը, իր անձը, իր մարմինը հավատքով Աստծո զոհասեռանի վրա է դրել։ Եվ իր շնչից ու մարմնից Աստծուն երկրպագելու որևէ ներքին աղբյուր չի տեսնում, որ Աստծուն հաճելի լինի։ Ինչպես որ սամարացի կնոջն էլ Տերը ասեց, որ Աստված հոգի է, և նրան պետք է երկրպագել հոգով և ճշմարտությունով։ Ռոմեացի թուղթը մենք ընկալեցինք, որ հիմնականում գրված է նրանց համար, ովքեր որ մի դեպքում օրենքով արդարանալու, մի դեպքում մարմնի վրա վստահելու, մի դեպքում ազգային իրենց պատկանելիությունը շեշտելով, հրեաների մասին էլ չեմ խոսում, որ 15-րդ գլխի մեջ էլ Պողոս Առաքյալը խոսում է այդ մասին, շոշափում է որոշ հարցեր, որոնցով պարզ երևում է, որ արդեն իսկ եկեղեցում ի հայտ են եկել մարդիկ, որոնք Քրիստոսի շնորհքը հոխել են, ինչպես է գրված է, անարագության են փոխել։ Գիտեք, մի դեպքում են մարդիկ Քրիստոսի շնորհքը կարող են ընդունել, բայց այս անգամ ընկնել մեկ այլ ծայրահեղության մեջ, և Պողոս Առաքյալն ասում է, արդ ինչ ասենք, եթե շնորհքի մեջ ենք, մեղ գործենք, որպեսզի շնորհքը ավելանա։ Այս հակասությունների մեջ Պողոսը
շատ ներփորեն շոշափում է հարցերը եւ դնում հավատացյալների առաջ, որ հավատքով եւ շնորհքով արդարացված լինեն նշանակում է մտքի նորոգությամբ նորոգված լինել, կյանքի նորոգության մեջ գնան եւ մարմնին ազատություն չտալ, որովհետեւ մենք հոգով ենք պաշտում Աստծո եւ Աստուն երկրպագողը հոգով եւ ճշմարտությամբ պետք է երկ։ Կորինթոսի եկեղեցին մի շատ հետաքրքիր այդպես բուրըն զգացմունքների, վարդապետությունների, ամենատարբեր, ասենք, երկրպագության կանոնների խառնարան էր։ Միացկացա էր, որի մեջ անթաց երում էր, բայց թե ինչ էր կատարվում այնտեղ, Պողոսը հերթով բացահայտում։ Եվ մենք տեսնում ենք, որ Քրիստոսի շնորհքը իսկապես սխալ են ընկալ էր Կորինթոսում, թեպետ Սուրբ Հոգով մկրտվել են, թեպետ այդ եկեղեցում իսկապես պարգևներ կան, առատորեն նույնիսկ գործում են։ Սակայն մենք տեսնում ենք, որ այնտեղ Պողոսը խոսում է ներ եկեղեցական ոչ առողջ վիճակի մասին։ Չեմ թվարկի դրան, պարզապես կանդրադառնամ հետևյալին, որը Պողոս առաքյալի համար շատ ծանր էր, եւ դրանց վրա ինքը հատուկ շեշտադրումներ անում։ Առաջինը բաժանումներ կան այնտեղ, Պողոսյաններ, Ապողոսյաններ, Կեփասյաններ, Քրիստոսյաններ անգամ, եւ սա խոսում է, որ Կորինթոսի եկեղեցին բաժանվել էր մի քանի խմբերի եւ աղանդի էր վերածվել։ Եվ ահա խնդրեմ, չարին հաջողվել էր մարդկանց առաքյալների անունների հետևից տանել։ Մարդկանց շեղել էր Աստծուց նրանց ուշադրությունը, եւ մարդիկ իրենց անվանում էին այս կամ այն առաքյալների անուններով։ Թե ինչի էր, ինչ մղումից էր դա առաջացել, չեմ ուզի դրանց մեջ խորանալ, պատճառները չեմ ասի, միայն հպանցիկ ասեմ, եթե որևէ մի տեղ ավելի մեծ հեղինակություն ունեցող անձը հայտնվում, ապա բնականաբար բոլորը պետք է իրեն հնազանդեն, եւ այդպիսի մեկը, որ Քրիստոսից էլ այդ լիազորությունը ստացել էր, դա Պետրոսն էր, եւ դրան կարող են Կեփասյաններ կոչվել։ Ապողոսը կարող էր ճարտարախոս լինել եւ շատ ավելի լավ քարոզել, քան ձկնորս Պետրոսը, եւ որոշներին էլ պետք էր այդպիսի մեկ քարոզիչ եւ հետեւել էին։ Որոշներին պետք էր իմաստություն, զորություն, հրաշք եւ նշան, այդպիսիներն էլ կոչվել էին Պողոսյաններ, իսկ որոշներն էլ ասում էին, ոչ, մեկիս էլ ձեր հետ երեքի մեջ չենք, մենք Քրիստոսյաններ ենք, եւ իրենց էլ դրանցից էին զատել։ Սա իհարկե հակառակորդի հաջողությունն էր, եւ երբեք էլ ճշմարիտ աստվածապաշտ քարոզչին կամ առաքյալին չէր կարող ուրախացնել, եւ դա Պողոս առաքյալն էր։ 10-րդ գլխում, այնուհետև էլի շարունակության մեջ, Պողոս առաքյալը խոսում է հաղորդության մասին։ Մենք տեսնում ենք, որ հաղորդությունը ինչքան սխալ է կատարվում, գերխումի էին վերածել, նույնիսկ հարբեցողության մակարդակի կարող էր հասնել։ Տեսիք, չարը ինչ արել։ Քրիստոնեական այս սրբազնագույն պաշտամունքը, որ Քրիստոսի մարմնի եւ արյան հետ հաղորդ լինելու երկյուղած աստվածապաշտության մի ընթացք պիտի լիներ, մարդիկ սովորական տոնի էին վերածել, սովորական հասկերույթ էին դարձրել։ Այնուհետև Պողոս առաքյալը խոսում է գույսերի մասին, 15-րդ գլխում ինքը խոսում է հարության մասին։ Որոշներն ասում են, որ հարություն չկա, որոշներն էլ ասում են, հարությունն արդեն եղել է։ Հիշում եք, չէ՞, այդ մասը։ Հարություն չկա, որովհետև ի՞նչ մարմնով պետք է հարություն արվեն, եթե Պողոսը նկարագրում է հարությունը ինչպես է լինում, մարմինների եւ այլ տարբերություններն է նշում։ Այնուհետև նրանք, ովքեր ասում են արդեն Քրիստոսի հարությունը եղել է, վերջացել է, դրանց դեմ էլ ինքը խոսում, իսկ մեկ այլ տեղում ինքը խոսում է Սուրբ Հոգու պարգևների մասին։ Անխնդրեմ, տեսեք ինչքան վարդապետական, այսպես մի հատ հունչ կա, որ Պողոս առաքյալը միայն այս երկու կորինթացից թղթերի մեջ ներկայացնում է եկեղեցուն, որ եկեղեցին այդ վարդապետական անկյունաքարերը ամուր բռնելով կարողանա կանգնել։ Հաջորդը, որ մենք տեսնում ենք, որ հակառակորդը էլի որոշակի հաջողություններ կարող էր հասնել եւ եկեղեցներում, այդպես ասած, իր բացիլները անընդհատ տարածել, իր շոշափուկները տարածել, տարբեր եղանակներ են դրանք եղել, իհարկե Ֆիլիպեցից առաջի գլխի 15-ից 17 համար ընթերցենք, տեսնենք այստեղ ինչ ագրված։ Պողոս առաքյալն ասում է, որ ոմանք նախանձով եւ հակառակության պատճառով են քարոզում, ոմանք էլ բարեհոժար մտքով քարոզում են Քրիստոսին։ Ուրեմն արդեն կային մարդիկ, որոնք ճիշտ է, որ քարոզում էին ավետարանը, բայց նրանք նախանձով ու հակառակության պատճառով են քարոզում։ Նախանձում են ինչ որ եկեղեցների առաջնորդների քարոզչության ընթացքին,
Եվ երկրորդը նրանց դեմ հատուկ պայքարում են։ Ոչ միայն նախանձում են, այլ հակառակում են եւ պայքարում են նրանց դեմ։ Ոմանք էլ բարեհոժա, ոմանք հակառակությունից են քարոզում Քրիստոսին եւ ոչ թե անկեղծ, կարծելով թե իմ կապանքների վրա նեղություն կբերեն։ Իսկ ոմանք սերից դիտենալով, որ ավետարանի ջատագովության համար կամնաց է։ Ուրեմն Պողոս առաքյալը ուրախանում էր, երբ որ իր աշակերտները, այսպես ասենք, ավետարանի ջատագովությամբ Աստծո սիրով լցված հակառակվում էին բոլոր հակառակողներին, ովքեր որ ծռում էին Աստծո խոսքը։ Ջատագովները, դրանք ավետարանի ճշմարտության համար անձերը դրած քարոզիչներ են եղել։ Եվ Պողոս առաքյալն ասում է, որ ինքը նաև ջատագովություն անում։ Այնուհետև երրորդ գլխի 18-ից 19-ն համարներում մենք արդում ենք. Վասնսի շատերն են գնում, որոնց համար շատ անգամ ասում էի ձեզ, եւ հիմա էլ լալով ասում եմ, որ Քրիստոսի խաչի թշնամիներն են, որոնց վերջը կորուստ է, որոնց Աստված իրանց որովայնն է եւ փառքը իրանց ամոթն է, որոնք երկրավոր բաներն են մտածում։ Պողոս առաքյալը ներկայացնում է որոշներին շատերը, ավելի ճիշտ շատերը, շատերն են ասում գնում, որոնց համար շատ անգամ ասում էի ձեզ, հիմա էլ ասում եմ, որ նրանք Քրիստոսի խաչի թշնամիներ։ Ուրեմն տեսեք, Քրիստոսի խաչի ինչքան թշնամիներ կան, որ հատուկ ծառայության են անցել չարի մոտ եւ չարը նրանց օգտագործում։ Բայց խաչ են քարոզ, բայց ավետարան են քարոզ, բայց իրականում իրենք Քրիստոսի խաչի թշնամիներն են։ Եվ ահա մենք տեսնում ենք, որ Պողոս առաքյալը ինքը Ֆիլիպեսներին գրելու ժամանակ ներկայացնում է այս ցաներ վիճակը եւ զգուշացնում է, որպեսզի Ֆիլիպեսները զգուշ լինեն դրանից։ Այնուհետեւ մենք կարդում ենք Կողոսացից երկրորդ գլուխ 16 խոսքից. «Արդյոք մեկը չդատե ձեզ ուտելու կամ խմելու համար, կամ տոնի, կամ ամսագլխի, կամ շաբաթների մասին, որոնք նոր գալու բաներից վերն են, բայց մարմինը Քրիստոսին»։ Նայ, Կողոսացիներին Պողոսը գրելու ժամանակ տեղյակա, որ Կողոսայում հայտնվել են մարդիկ, որոնք ասում են, «Խոզի մեջ մի կերեք, այս մեկը մի կերեք, այն մեկը մի կերեք, այս օրերին պիտի պաշտենք, հրեական օրացույցը հին ուխտի պիտի պահպանենք», ինչպես որ Ելից գրքում, Գեպտացից գրքում գրված է, այսինքն այն կերպ ասած, էլի օրենքի մեջ են տալիս։ Հասկանալի՞։ Եվ Պողոս առաքյալն էստեղ զգուշացնում է, ասում է, «Մեկը ձեզ չդատե, ոչ միայն սրանք կային, այլ նաև անկեղծ Քրիստոսին հետևորդներին, նրանք սկսել էին դատել, թե դուք այդ բաները անում եք, և դրանք դատապարտելի են, և մեջտեղ են վերում հին ուխտի ինչ-որ կարգ ու կանոններ, և այդ մարդկանց խշմտանքները ավերում են»։ Առաջի Թեսաունեգիցից 4:12-ում մենք արդում ենք. «Չեմ կամենում, եղբայրք, որ տգետ լինեք ննջեցյալների նկատմամբ»։ Ահա խնդրեմ, Թեսաունեգիցներին որոշները կարողացել էին հավատացյալներին ննջեցյալների վերաբերյալ տարակուսանքի մեջ գցել, և Թեսաունեգիցները նամակ էին գրել Պողոսին, մասնավորապես, թե մեր շարքերի շատերն են մեռնում ու նահատակվում կամ գնում են այս աշխարհից, բայց ինչ պիտի լինի դրա վերջը։ Եվ Պողոս առաքյալն ասում է, որ չտրտմիկ ինչպես ուրիշները, որ հույս չունին, որովհետև եթե հավատում ենք, որ Հիսուսը մեռավ և հարություն առավ, այնպես էլ Աստված ննջեցյալներին Հիսուսի ձեռովը կբերե նրա հետ, որովհետև սա ենք ասում ձեզ տիրոջ խոսքովը, թե մենք, որ կենդանի մնացած ենք, մինչև տիրոջ գալը ննջեցյալներից էլ չենք առաջանալ, որովհետև ինքը Տերը հրամանով, հրեշտակապետի ձայնով, Աստծո փողովը վայր կգա երկնքիցը և Քրիստոսով մեռելները առաջ հարություն կառնեն, և հետո մենք, որ կենդանի ենք մնացած նրանց հետ մեկտեղ ամպերով, օթերի մեջ կհափշտակվենք տիրոջը դիմավորելու, և այնպես ամեն ժամանակ տիրոջ հետ կլինի»։ Ուրեմն իրա մխիթարեցեք այս խոսքերով։ Չարը իրա սխալ սուտ վարդապետությունով կամ Թեսաղունիկեցիների հափշտակության վերաբերյալ այդ վարդապետության գիտելիքի պակասից օգտվելով տրտմության մեջ էր գցել Թեսաղունիկեցիները։ Եվ Պողոս առաքյալն ասում է, «Ես չեմ ուզում, որ դուք տրտմեք», և բացահայտում է մեռելների հարության և հափշտակության փաստը և ասում, «Իրար մխիթարեցեք այս խոսքը»։ Այս օրերին էլ կարող են մարդիկ հայտնվեն և նույնիսկ ծիծաղենի համարեն, որ մենք դեռ այս բաներին հավատում ենք։ Բայց մենք պետք է ամուր բռնենք Քրիստոսի ճշմարտությունները
եւ երբեք թույլ չտանք, որ մեզ շփոթեցնի։ Երկրորդ Թեսանունիկեցիից, երկրորդ գլխի 1-10 համարներում մենք կարդում ենք. Աղաչում ենք ձեզ եղբայր մեր Հիսուս Քրիստոսի գալստյան եւ մեն նրա մոտ ժողվելու համար։ Առաքյալն էստեղ խոսում է Քրիստոսի երկրորդ գալստյան մասին։ Եվ ներկայացնում է հակառակորդի գալու ապստամբության շատ այլ հարցերի մասին աշխոշապում, որոնք մարգարեական նշանակություն ունեն, եւ սա բոլոր եկեղեցիների համար կարեւոր է։ Եվ այստեղ Պողոս Առաքյալը դարձյալ ու դարձյալ զգուշացնում է, որպեսզի եկեղեցիները չշարժվեն իրենց տեղերից եւ երբեք չտրվեն օտար ուսմունքների ու վարդապետությունների, այլ հաստատուն մնան այն ամենի մեջ, ինչին որ իրենք հավատացին։ Եվ այսպես միջև այստեղ մենք նայեցինք տարբեր հարցեր, որոնք առաքյալները շոշափում են, կոնկրետ Պողոս Առաքյալի մասին ենք հիմա խոսում, եւ նկատում ենք, որ արդեն առաջի դարում քրիստոնեական վարդապետության տարբեր խնդիրների շուրջ եկեղեցիներում եղել են խմբեր, որոնք տրվել են դրանց, էլ չեմ ասում, որ գործ կարակելություն Պողոսը իր շուրջ հավաքած Եփեսոսի հովիվներին ասում էր. Դուրս կգան ձեր միջից էլ, աշակերտները կտանեն իրենց հետևից, դուր բաներ կսովորեցնեն, եւ այլ, եւ այլ, եւ այլ։ Արդեն ակնառու է, որ քրիստոնեությունը կրոն դարձնելու հակառակորդի փորձը ինչ որ իմաստով հաջողության հասել էր։